Բարև ձեզ, պարոն Աբրահամյան, տևական ժամանակ առիթ չենք ունեցել զրուցելու երկրում տիրող ներկա քաղաքական, տնտեսական, առկա իրավիճակի հետ կապված, ես կխնդրեի ձեր տեսակետը հայտնեիք ներկա իրողությունների մասով եւ հատկապես կուզենայի անդրադառնայինք այն քննադատություններին, այն աղմուկին բարձրացված, երբ որ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց այսօր փաստորեն սեպտեմբերի 21-ին Հայաստանի Հանրապետության անկախության 30-ամյակի առիթով գունագեղ տոնակատարություն կազմակերպելու մասին, կարծում եմ տեղյակ եք, թե ինչպիսին եղավ քննադատության ալիքը եւ դուք էլ գիտեմ, որ բոլոր ժամանակներում փաստորեն պաշտպանում եք Նիկոլ Փաշինյանին, ձեր կարծիքը կուզենայի իմանալ եւ կուզենայի ճշտել, հիմա եք պաշտպանում Նիկոլ Փաշինյանին, արդյոք տեղին էր այս ժամանակահատվածում հենց այս ժամանակի համար նման միջոցառում իրականացնել եւ որևէ կերպ ականջալուր չլինել այդ բողոքի ակցիային եւ ալիքին բողոքի։ Ինչ երկար հարցեր։ Պատահում է։ Նախ բարև ձեզ։ Երկրորդը, այսօր այն օրն ա, որ մենք պետք է անպայման մեր անկախության օրն ա, առաջ երթին պետք է մենք նշենք մեր անկախության օրը, բայց դրանից առաջ մենք ավելի պարտավորվածություն ունենք, որ պետք է բոլոր մեր զոհված բալիկների հիշատակը վառ պահենք եւ առանց որևէ այլևայնության հիմա այդ գունայգեղ բառը եսի մեջի դարձրեցին, եսի ինչ մի ոչաբանական լուծում ներծեցին։ Ձեր սիրելի վարչապետ Նիկոլ Փաշինյանն է այդ հայտարարությունը արել, պարոն Աբրահամյան։ Հայտարարություն արել։ Որն է դրա հրաշքը։ Ներողություն խնդրեց, գունագեղ ասելով նա ինձ թվում է նկատի չի ունեցել, որ ես ինչ մի գունագեղ, ինչ-որ գիշերային ակումբներում, որ լինում են, ես իմ քիչ մնա դրան վերածել, դրան նմանացնել եւ գիշերային ակումբներում Նիկոլ Փաշինյանի թիմակիցներին են հաճախակի տեսնում, պարոն Աբրահամյան։ Բոլորն են Ինչն է լավ։ գնալու, բոլորը, օրենքի դեմ բոլորը հավասար են, իսկ չի կարելի, կարելի է, բոլորին կարելի է։ Բայց իրենք են չէ պատասխանատու, օրվա իշխանություններն են պատասխանատու այս իրավիճակի համար։ Այո, բայց ընդդիմությունն էլ է պատասխանատու, ավելի շատ, ընդդիմությունը խանգարում է ամեն կերպ, որպեսզի ներկայիս իշխանությունները չկայանան, որը իրանց մոտ չի ստացվում։ Նկատի ունեք սկանդալները, հավանաբար հայրենի խորհրդարանում արձանագրված, երբ որ շիշ բռնող հայտնի Հայկ Սարգսյան, Սեյրան Օհանյան, նաև այո, այնքան ճիշտ են իրանց պահում իմ քայլականները, չէ, քաղաքացիական պայմանագիրը ոնց հենց այդպես այնքան ճիշտ են պահում, որ ընդդիմությունը ստիպված չի կարողանում դիմանել երկու կանոնի, գնում է խուլիգանության։ Այդ ճիշտը ո՞րն է, պարոն Աբրահամյան։ Ճիշտը կայանում է նրանում, որ այս մարդիկ ամեն ինչ անում են երկիրը կայացնելու համար։ Ժողովուրդը քվի է տվել, 800,000 ձայն են տվել, այս մարդիկ իրավունք են տվել, որ մարդիկ երկիրը կառավարեն։ Բայց չեն կարողանում կառավարել, պարոն Աբրահամյան։ Կարողանում են, շատ են կառավարում, եւ թոշակներն են բարձրացնում, եւ հավելավճարներն են բարձրացնում, եւ աշխատավարձներն են բարձրացնում։ Ազգային ժողովի պատգամավորները պարգևավճարներ են ստանում, կառավարության ներկայացուցիչները։ Պետք է դա էլ լինի, բայց ընդդիմության պես միլիարդատերեր չեն։ Այդ մարդիկ աշխատավարձով ապրող մարդիկ են, գրագետ, կրթված, դաստիարակված։ Այս մարդկանց աշխատավարձը չի բավարարում, որ հաց առնեն։ Բայց շատ մարդիկ էլ կան, որ հաց չեն գտնում, որ կարողանան հանապազորյա հացի խմել։ Պետք է հավելավճարներ ստանան։ Դիտմամբ են անում, ընդդիմությունը դիտմամբ անում այդ ամեն ինչը, որ այս մարդիկ դուրս գան, ասում չեն կարողանում աշխատել, աշխատավարձը բավարար չէ։ Այդ մարդիկ բոլորը պատրաստի բիզնեսմեններ են, պրոստը այլ ուղի են ընտրել, երկրի համար ծառա դառնան։ Նրանք կգնան ավելի բարձր եկամտաբերություն ունեցող բիզնեսով կզբաղվեն կամ կվարձատրվեն։ Ես մեծ հաշվիկով ընդեր շատ մարդիկ կան կհրավիրեն իմ մոտ 10 անգամ բարձր աշխատավարձով։ Հենց հիմա էֆիրով հայտարարում եմ։ Բա որ հանկարծ գան, պարոն Աբրահամյան։ Կվճարեմ եւ ինձ այնքան օգուտ կտան, որ ես շատ օգուտով դուրս կգամ։ Ուզում եք ասել խելացիների փաստորեն դարձար չկա, այդպես բան աշխարհի ոչ մի խորհրդարանում չկա, ինչ որ մեր մոտ այդքան գիտակներ են հավաքվել, կրթված, դաստիարակված, հայրենիքին նվիրված
Բայց կրթված, դաստիարակված գիտակները հայրենիքի նվիրալների ինչու չեն կարողանում փաստորեն իրենց լիազորությունների, գործառույթների շրջանակում հավուր պատշաճի ներկայացնել այն խնդիրները, որոնք այսօր ծառացած են հայի ու Հայաստանի առջև, ինչու չեն կարողանում միջազգային հարթակներում լսելի դարձնել հայի ու Հայաստանի ձայնը, ինչու որտեղ է նրանց այդ հայրենասիրությունը, օր-օրի փաստորեն փոքրացնում ենք Հայաստանի Հանրապետության սահմանները, որտեղ են այդ խելացիները։ Երկար հարց մի տվեք են, սկզբի մասը մոռացա։ Առաջինը, բոլոր հարթակներում շատ մանրակրկիտ, գրագետ ներկայացնում են բոլոր հարցերը, ձեր շեշտած բոլոր հարցերը ներկայացնում են մի օրում, մի ամսում, մի տարում այդ հարցերը չի լուծվի։ Նախ մեր երկիրը 30 տարի քանդել են, այդ քանդածը մինչև վերանորոգվի, հələ 30 տարի պետք է անցնի, մենք պետք է դիմանանք։ Մեր երկիրը լրիվ քանդում, մեր երկիրի բյուջեից շատ բյուջե ունեն ընդդիմությունները, ռոբասերժական կալանը, այնքան գումար ունի, որ մեր բյուջեն մի քանի տարվա բյուջեից շատ է թարանը։ Այս տեմպով որ գնա Հայաստան կունենա։ Այդ գումարով մեր ժողովրդի գլխին ինչ օրին ուզես խաղում են։ Այսօր ես երեսնասենցամ նայում եմ, զոհված ասացամարտիկների մայրեր, մեր կողմից շատ հարգված մայրեր, Փաշինյանի հասցեին շատ վատ արտահայտություններ էին անում, շատ իմ կողմից չընդունված, չեմ ուզում այդ բառերը կրկնեմ ես, անհարմար եմ զգում, ընդհանուր մինչև թուրք եւ այլն արտահայտություններ էին անում, ես համոզված եմ, դա իրանց սրտի խոսքը չէր։ Պարոն Աբրահամյանը ոստանալու առիթ չունեն, իրենց միակին են նրանք նվիրել հանուն հայրենիքի, հանուն բոլորի։ Պետք է Ռոբինը Սերժը հիմա դուրսը չնեին, պետք է դրանք խեղդեին նրանց։ Իրանց երեխեքին նրանք են սպանել։ Մենք այդ մասին մի քանի անգամ խոսել ենք, պարոն Աբրահամյան, նորից եմ ուզում ձեզ, քանի որ նորից այդ մասին առիթ եղավ, նորից եմ հարցադրում ուզում հնչեցնել, ինչու են դրսում այդ դեպքում, եթե նրանք ռեալ պոտենցիալ հանցագործներ են, թալանել են երկիրը, կեղեքել են։ Թույլ պատասխանը։ Խնդրեմ։ Որովհետև մեր երկրի իշխանությունները, այսօրվա գործող իշխանությունները, ժողովրդի քվե ստացած իշխանությունները, այդ որ իրանք ասում են 200,000 մենք քվե ունենք, 20,000 էլ չունեն, սուտ են ասում, խապում են, առել են, գողացել են, խրել են, չգիտեմ ինչ են արել, իրանք ձայն չունեն ընդհանրապես։ Եթե ձայնուտը թող 50 հոգի հանեն հրապարակ չեն կարող հանեն, իրանք են հավաքում են մի 10-20 հոգով, որ լքությամբ է զբաղվում։ Ուրեմն դուք պատկերացրեք մի բան, օրենքով անելուց դժվար բան գոյություն չունի։ Ժողովրդի թվում է, թե ռոբասերժական կալանի ժամանակ ում ուզում ենք ակի իրավի 10 վայրկյանը շատ էր։ Կնոպկա ունեին, չգիտեմ որտեղ էր այդ կնոպկան, սխմում էին, մեկը հայտնվում էր բերդում։ Դուք գիտեիք այդ կնոպկայի տեղը, պարոն Աբրահամյան։ Այդ կնոպկայի տեղը ոչ մեկը չգիտի։ Մենակ իրանք գիտեն այդ կնոպկայի տեղը։ Եվ այդ մարդը պատմում էր, թե որտեղ ինչքան է գողացել, даже կներեք, նույնիսկ այդքան չեն գողացել, բայց ինքը շատ էր ասում, որ իրենք հիսեցեն, որ քիչ նեղություն տա, որ կնոջն չբերեն ընդեղ։ Դուք գիտեք, դեպքեր է եղել, որ տղամարդուն կապել են Չերուցիցից, Պարագոյից։ Այո։ Մետալյա ցեպով։ Կնոջն են բերեն են այդ ծենակ, և ասել են, ամեն ինչի պատրաստ ենք անելու, ինչ ես ասում։ Սել հարց չկա, սա կպատմեմ, որից խաբար չի, ինտեգրած չի, պիտի պատմի։ Փաստորեն հանցագործության մասին հաղորդում եք տալիս, պարոն Աբրահամյան։ Այո, այդ դեպքերին է եղել։ Հիմա եթե այս գործի հետքերով գնան ներկայացնելու եք պատմությունը։ Ես ոչինչ չեմ ասում, իհարկե։ Պարոն Աբրահամյան, հիմա փաստորեն դուք ամեն առիթով այսպես գովերքում եք, շռայլ խոսքեր եք հնչեցնում Նիկոլ Փաշինյանի հասցեին, անընդհատ նրան աստվածացնում եք, ամեն անգամ ասում եք, որ նա Հիսուսն է, եւ այլն եւ այլն։ Ինչու եք շարունակում այս աստիճան պաշտել Նիկոլ Փաշինյանին, ինչու։ Ուրիշ կերպ ես չեմ կարող մտածել եւ վարվեմ։ Իրականությունը դա է։ Բոլորն էլ, եթե մի քիչ խորը մտածեն, կհամոզեն դա այդպես է։ Բայց նաև տեսակետ կա, որ Նիկոլ Փաշինյանը նույն նախկին իշխանությունների պրոյեկտն է, պարոն Աբրահամյան։ Ամեն ինչ կասեն, վարկաբեկելու համար ամեն ինչ կասեն։
Հիմա ամեն ինչ անում են, որ վարչապետին, Նիկոլ Փաշինյանին, կողքի ընկերներին, օգնականներին, ամեն ինչ անում են։ Լավ, չեմ վարկաբեկում, ինչ է առաջարկում Նիկոլ Փաշինյանը։ Նույն Ես ասեմ, Նիկոլ Փաշինյանը ինչ է առաջարկում։ Նիկոլ Փաշինյանը առաջարկում է, որ այս մեր ժամանակաշրջանում 21-րդ դարը, եթե մենք պետք է շարունակենք նորից պատերազմի պատրաստվել, մի 5-10 տարի հետո էլ կանենք 5-10,000 հոգի 4-5,000 հոգի չգիտեմ ինչքան վիրավորներով, բաներով ես կողմեկով նորից կոտորենք, հետո 5-10 տարի հետո գնանք նորից կոտորենք, ինչի կհասի հանգեցնի մեր երկիրը։ Մի օր կգա մի բան, որ ընդհանրապես Թուրքիան այնքան կհզորանա, Ադրբեջանը, մի վերջի 10-20 տարում նրանք մի քանի միլիոն շատացան, մենք մի կես միլիոն պակասեցինք մեր երկրի։ Հիմա ինչ անենք, որ ավելանանք, չպակասենք եւ ինչ անենք, որ կարողանանք Հայաստանի Կանգնենք Փաշինյանի կողքին, որպեսզի այս մարդը խաղաղություն հաստատի մեր երկրում։ Մեր հարևան երկրների հետ պետք է մենք խաղաղության պայմանագիր կնքենք, որը չեն թողում իրենք, որը ռոբասերժական կլանը թույլ չի տալի։ Այսինքն Թուրքի հետ ինչ խաղաղություն, պարոն Աբրահամյան, թուրք-ադրբեջանական տանդեմի հետ ինչ խաղաղություն, երբ ընդամենը օրեր առաջ տեսակ փաստորեն Կապանից Արցախ տեղափոխող ավտոբուսից կոնկրետ ինչ կերպ վերաբերվեցին ֆուտբոլիստներ, երիտասարդ տղաներին, քերում էին դրոշ Արցախի, ահաբեկում էին փաստորեն զինված ադրբեջանական ուժի ներկայացուցիչները։ Ռոբասերժական կլան, հարիելի միջոց։ Ուզում եք ասել այդքան մտերիմ են նրանք։ Նրանք հնարավոր չի այդքան ստրիկայություն անեն, պետք է անպայման այս մարդիկ դրսեն։ Նրանք պատրաստ են խաղաղության։ Նրանք գիտեն, որ չեն կարող այս ազգը կոտորեն լրիվ, հիմնահատակ վերացնեն, Հայաստանը գրավեն։ Դրանց նպատակը իրենց տարածքներն են հետ վերցրեցին։ Փաշինյանը երբ եկավ իշխանության, մեր կողմից շատ հարգված Նիկոլ Փաշինյանը երբ եկավ իշխանության, առաջի մի քանի րոպեում նրա եւ լեգիտիմություններ բավարարում, եւ դուխներ բավարարում մի սխալ գործեց, որ չհայտարարել ժողովրդին։ Որն է դա։ Ինչ կա։ Ես այսօր որոշեցի, որպեսզի մենք պատրաստ լինենք Ադրբեջանի հետ խաղաղ պայմանագիր կնքենք եւ մեր գրավյալ տարածքները, որ ասում ենք ազատագրված տարածքներ, Ադրբեջանի տարածքները վերադարձնենք իրենք։ Ինչը որ պետքա, մեկը եթե այդ օրը չէ, մի ամիս հետո են գրավելու, 3 տարի հետո են գրավելու, 5 տարի հետո են գրավելու։ Ինչ որ Քոչարյանն էլ էս վերջերս հայտարարել, եթե ես լինեի նախագահ, 30 տարի կպահի այդ գրավյալ տարածքները, բայց 30 տարի հետո ինչ էր եղնելու։ Այն ժամանակ արդեն որ կոտորեին 3-4,000 հոգի չէին կոտորին, 30-40,000 հոգի կոտորեին, որպեսզի կարողանային այդ տարածքները գրավեին թուրքերը։ Մեր ինչին է։ Դե գուցե կուժեղանայինք, գուցե կորոշեին, որ այլևս բավական է բանակը թալանել։ Մենք պետք է հասկանանք, որ մենք այդքան հզոր երկիր չենք, որ գրավենք կողքի տարածքները, կողքի այդ տարածքները ծեր ունեն։ Այդ տարածքները մենք գրավել ոչ իրավունք ունեն, ոչ ցանկություն։ Լավ 30 տարի առաջ ազատագրական պայքար էր, Ղարաբաղը ուզում էր անկախանալ եւ այլն։ Բայց մի հոգի չգտնվավ դրանց մեջ մի հատ ճիշտ դաստիարակված մարդ, որ ասին գերես տարածքները ուր են գրավում։ Գտնվավ։ Լևոն Տեր-Պետրոսյանը խոսեց ժամանակին։ Ես ինչ լեկտիություն եք անում, ես ուր եք եթում։ Բախտերս վերեց Բաքու չհասան։ Հետո գարույցը սփելով Վրաստանել հետը վկարին է տայրել մարդիկ։ Դե հիմա էլ Երևանը կարող է մեզ չհասնել երևս, պարոն Աբրահամյան, այս տեմպով։ Կարող է, եթե մենք այն ազգովի չկանգնենք ռոբասերժական կլանին ոտատակ չտանք, պետք է դրանք դատելով չի լինի դրանց դեմ, դրանց պետք է ոտատակ տար։ Հնարավոր չի մարդկանց այնքան հարուստ են, այնքան փող են բաժանում, այնքան թարան են արել, հետո ինչքան շատ, այնքան ավելի դժվար է այդ շատից ձեր կաշելը։ Հիմա մեզ ինչ կա, մեր կոպեկ փողը կտանեն, աշխատենք էլի կապրենք, բայց նրանց անենց ա, որ նրանք հաշվարկել են, որ մի քանի թորա, ես եմ ինչ ասկուտակում մի քանի միլիոն տարվա գումար են տարել են մարդիկ։ Ես միտիկա երկրից, ես քասիկ երկրից։ Բա ոնց է, հիմա այնքան փող կա չեն կարող ծախսել մեր երկրում։ Փող կա, մեր երկիրը չի կարողանում ծախսել,
խելացի գոմեր սարքելու նա փող տալիս են, այգիների, սերկեքինու, եսի մի Բայց նաև շատ վիրավոր տղաներ տալիս են։ ահազանգում են, որ բազում խնդիրների առաջ են կանգնած այսօր պարոն Աբրահամյան, որ այսօր նույն մեր վիրավոր հաշմանդամ տղաներից շատերի հետ այդ պատմության հետքերով երբ որ գնում ենք ահազանգեր ստանում ենք, որ այդ նույն տղաները անտեսված են, շատ ժամանակ նրանց վիրահատություններն են հետաձգվում, տեղորայքային խնդիրներ են ունենում եւ էլի մասնավոր սեկտորն է դա անում։ Գիտեք, ես ձեր բոլոր ոլորտների ես տեղյակ չեմ, որ հիմա դետալներով ձեզ հակաճառեմ։ Հիմա ինչ չեք հավատում, պարոն Աբրահամյան։ Կասկածում եք։ Ուզում եք նեղացեք, չեմ հավատում։ Բայց այդ մասին կոնկրետ մարդիկ են հայտարարություններ անողը եղել։ Ով? Կոնկրետ մարդիկ են նման հայտարարություններ արել, պարոն Աբրահամյան։ Էլի կարող է պատահի ռոբա սերժական կլանի մատը մեջնա։ Ասել են էսի վեկավ սենց մի հայտարարություն արա, հələ վաղներ նիսորներ, հետո վերջում կասին ով ես, այդ չգաս։ Բրծա, այդ հարցը լուծվավ։ Այդ չի ճանաչում այդ մարդուն։ Այդ մարդիկ ամեն ինչ անում են, որ երկրի վիճակը ինչքան վատանա, այնքան լավ։ Ինչքան վատան, եկել են ազգային ժողով, օրենքներ պետք է ընդունեն, քննարկեն, նստեն, զրուցեն։ Այդ հարցում համաձայն եմ, կիսում եմ ձեր տեսակետը, որ ընդդիմությունը զրոյական արդյունք է։ Դրանց մեջ գրագետ մարդիկ չկա, ճիշտ է մինիստրներ են աշխատել։ Մինիստրներ են աշխատել։ Նկատի ունեք Սեյրան Օհանյանին։ Բոլորին, գրագետ մարդիկ չկան մեջը։ Այդ Վարդեվանյան կա բան, մենք ինչ-որ խոսում է բան, ինչ-որ բան է, նայ ժողովուրդը գիտեն, թե դա գրագետ է, նա գրագետ չի։ Գրագետ մարդու արտահայտությունը երկրի շահերից պետք է բխի։ Դա շնորհք մարդ է։ Երկու բան սենց… Դե այսպես իրար ծեծելով ուր պիտի հասնեն, պարոն Աբրահամյան առաջատ։ Ասեմ, իրանք հասկացան, գիտեին, որ փողոցում այդ լքրիությունը որ անում էին, լքրիությունը դեպ կանցնի, դե բայց մեր իշխանավորները այնքան խելոք էին, իրանք չսկսեցին, թույլ տվեցին, որ սխալ է իրանք, այդ ռոբասերժական կլանը անի, նոր երկու չելոթի ուտեն էլի, որ օրինական լինի, ինքնապաշտպանության նման մի բան, ոնց որ ստիպված։ Այսինքն իշխանությունը սադրեց ընդդիմությանը։ Ոչ թե սադրեց, այլ սպասեց մինչև լքրիություն անեն, նրանք ամեն րոպե պետք է անեն, էդ են փորձելու, չգիտեմ ինչ են անելու, որտեղ են անելու, նրանք կարող է Փաշինյանի դեմ փորձել անեն, կարող է ամեն օր էդ են մտածում, նրանք գիշեր-ցերեկ։ Նման կասկածներ ունեք։ 100% կան ոչ թե։ Նրանք ամեն օր մի բան ուզում էին անել, չգիտեմ այդ գործը ինչ է լավ, այդ որ այն Աշոտ Մինասյան կար, բան Սիսյանից եսի ովքեր բան, եսի մեր կոնքը պադրոն լավոն են կրակ ինչ են արել։ Այո։ Դրանք սա հավաքվել էին ինչ-որ բան կարել կիրովականցի։ Եվ դուք անհանգիստ եք դրա համար։ Ես շատ անհանգիստ եմ, բայց շատ անհանգիստ եմ, բայց այնքան փոխարինողներ ունի պատրաստված, որ մեկը իրանց նպատակին չեն հասնի, կսխալվեն, և այնքան ուշադիր է ուժային կառույցները հետևում այդ ամեն ինչին, որ հնարավոր չի, անեն ոնց որ հոկտեմբերի 27 արեցին ու պրծան, այդ չեն կարող այդպես անեն, կա մարտի մեջ։ Հիմա չի ստացվի, մանրամասը հետևում են ամեն ինչով, գիշեր-ցերեկ դրանց խոսակցություններն ու շարժումները նկարահանվում են։ Ես համոզված եմ, դե իրանք պետություններ, գաղտնի ծառայություններ կան, որոնք այդ ամեն ինչն անում են։ Իրանք պետք է հասկանան, որ իրանք գրագիտություններ չի բավարարում։ Եթե նրանք գրագետ լինեին, ազատություն էին ուզում, ինքնավարությունն ազատ լինի, հասկացանք հավաքվեին, նախ Սումգայիթի հայերին կոտորեցին, ընդդեղի տեղահանարեցին իրանց պատճառով, Էնիսը բացվից բան ես կում եկում տարբեր տեղերից, գրավեցին այդ տարածքները, հետո ոնց է պահելու, հետո ուժում ես որ դա պահես։ Իմ են ասում են Շուշին ու բան հադրութը բան արեք, ընդ ինչ է, մի քանի հազար ոքի ուղարկի, մեր երեխեքը գնացել են Անգլիա սովորում են մեր ծաղեքը, չեն կարա էլի հետ կան, մի քիչ տոմսի պրոբլեմա, բան այսյանյան, ձեր երեխեքին ուղարկի կտեք տեսին կոտորին, կեսներ կարողա բան անենք, իհարկե կարողա չեն ասում, ասպեր Շուշին ու հադրութը դեսնենք, այսպես մի վացեր ասում էին, հիմի մի քիչ ուրիշ բան են մտածում, երևի ուզում են իչև Հաշտվենք այն մտքի հետ, որ թողնելու ենք թշնամուն Շուշին և հադրութը, պարոն Աբրահամյան։ Գիտեք ինչ, եթե մարդավարի նստեն, պայմանագիր կապեն, զրուցեն, իշխանությունների կողքը հավաքվեն հզոր
կոալիցիա։ Բայց քեզ մորթել ցանկացողի հետ հայի վերջին Կրպի ժամանակ քնավ չեն բաժանում։ Երկու աղբերել են իրար ուզում մորթեն։ Երկու աղբեր, մի քառակուսի մետր։ պատմությունը կրկնվում է անընդհատ, պարոն Այո, Աբրամյանի։ դին գայանը ես ձեզ ասեմ, հզոր երկիրը, բա ոնց եք ուզում։ Դուք ուզում եք այդ հզոր երկիրը ձեր հետ չոքի, չի չոքի։ Ինչ անենք, խոնարհվենք նրանց առաջ։ Բաստի եղել կա քորոնիները լավ բան ասի, ավել լավա դեպքեր կա գլուխը սենց անես կարգի գլխի դրել կդրվի։ Բայց սա ջիկի դենետ ինչ էր անում։ Բայց խոնարհելուց հետո էլ կտրում են, պարոն Աբրամյան։ Խելոք նրանք, հաշտվենք, ժամանակները փոխվել է, պետք է։ Ինչի հետ հաշտվենք, հաշտվենք դրա հետ, որ նույն թուրքը շարունակում է ծաղրել նույն այսօրվա ձեր սիրելի վարչապետին Նիկոլ Փաշինյանին, երբ որ տեսել եք կադրը երևի, երբ շանը կերակրելուց դիմում է Փաշինյան, Փաշիկ եւ այլն, այսինքն որքանով է դա հայ, որքանով է դա պատվաբեր մեր հայրից համար ունենալ նման ղեկավար։ Մեր վարչապետի վիրավորում են, բա ուրեք նստել, հելեք հարցանքը Ադրբեջանի վրա։ Բա մեր վարչապետն ինչ է անում, ասում է եկեք ձեզ հետ խաղաղություն հաստատենք։ Բա ինչ անում, բա պետք է անի, ուրիշ ճար չունենք, մենք պետք է խաղաղություն կնքենք, բարի դրացական հարաբերություններ ստեղծենք մեր հարևան երկրների հետ, գրավել։ Այդ ժամանակ մենք ստիպենք, որ նայեք փորձանի մեր հողը գրավել դա մեկ, երկրորդը, այդ տարածքները, որ հիմա կանգնեցնում են պարտական մեքենաները, այդ տարածքները մերը չի։ Այդ տարածքները ադրբեջանական տարածքներ են։ Այս 30-40 տարի, 50 տարի մենք գնացել ենք եկել ենք այդ տարածքներում, մեր մոտ տպավորություն ստեղծել կամ մենք ստեղծում ենք այն իրավիճակը մի թավ թե մերն է եղել, մենք այդպես գիտենում էինք այդ ժամանակ բոլորս էլ գիտեինք նույնիսկ այն ժամանակ, որ այս մեր ճանապարհը ասենց ոլորապատույտ գնում է, մտանք Ադրբեջանի տարածքով է գնում, հետո մենք գրավել ենք այս 30 տարի տարածքը մերն էր, հորատիս էր գնում ենք ֆազան խփելու մերն էր։ Պարոն Աբրամյան, դուք իրականում հավատում եք, որ հնարավոր է հային մորթել ցանկացող թուրքի հետ նստել բանակցության։ Պատասխան տվին, որ միլիոն ու կես մորթեցին։ Իսկ ինչ պատասխան տանք Եղրաբլուրում ննջող մեր հազարավոր տղաներին, ինչ պատասխան տանք մեր ծնողներին։ Այն մարդիկ, ովքեր չեն ուզում իրանց տղաներին ուղարկեն պատերազմ, նրանք ասում են մենք պետք է Բաքուն գրավենք։ Կա այդպիսի բան, նման այդ իրականություններ կա, ես չեմ հերքում։ Հիմնականում, այս մեր երիտասարդ բանիկները, որ զոհվեցին, նրանք զոհվեցին մեր ապրելու համար։ Իսկ ապրելու համար պետք է խաղաղ պայմաններ լինի։ Ամեն ինչ պետք է անել, որ խաղաղ պայմաններ։ Ինչպես եք պատկերացնում հարևանություն անել մեկի հետ, պարոն Աբրամյան։ Ահա։ Տարբերակ։ Որն է։ Վեշտի հավերժ պատերազմ։ Հավերժ պատերազմ, ամեն անգամ իրանք հզոր են, մենք թույլ։ Դե թուրքը շարունակում է պնդել, որ Երևանն էլ է իրենը, որ Երևանն էլ է գրավելու։ Մենք այնքան պետք է անենք, մինչև որ այդ մարդիկ հասկանան, որ այդ արտահայտ չլսեցիք բանով Ռուսաստանի փոխվարչապետը բացարձակ հայտարարեց, որ Միջանցքի մասին խոսք չկա, ոչ մի տեղ այդ թեմայով չի շոշափվում։ Հիմա այսօրվա ընդդիմությունը նորից ասում է, Միջանցք են տարի, Սունիքն են տարի, եւ այլն, Սունիքը որտեղն են տարի, մեր սահմաններից, մեր Հայաստանի տարածքից որ մի միլիմետր հողն է տրվել։ Բայց փաստ է, որ Սյունիքի ճանապարհներն այլևս դարձել են վտանգավոր։ Վտանգավոր, դրա համար ինչ ենք անում։ Ինչ ենք անում։ Դրա համար մենք պայմանագիր ենք փորձում գտնենք փոխադարձ շահավետ, որ այդ ճանապարհը ժամանակավոր գոնե օգտագործենք Ադրբեջանի տարածքով, մինչև մենք հիմա հսկայական գումարներ ունենք, որ գումարները տանում էին, հիշում ես այն դեղի Ռուսիկի մեջ, որ տանում էին Բադեն կրվում էին, էլ չկա էդի։ Հիմա այդ դեղի Ռուսիկներ բանել սաղ ստեղա, ասֆալտ են անում, որ ճանապարհ բացեն, Տաթևից միանգամից այդ շրջանցիկ ճանապարհ, որով մեր հարգարժան ժողովուրդը Սյունիքի որոնք պայքարում են Ռոբասենժական կալանի հետ, են սա հերթերն են, բան ես կում, սա հիվանդություններ են ձերք բերել, ամեկ է մի 5-600 հիվանդություն ունեն։ Այդպես որելին որացին երեխեներ հիվանդություն ունի։ Օրենք ասում է, եթե մարդը անցակը կատարի, կարա բերտում մնա, չէ ասպեն, հիվանդաթող ենք։ Չարչան են ոտը վիրահատել է։ Իմ ոտը պետք է չլիներ, վիրահատել է։ Թեկել է ոտս, ես հիմա լավ քայլում եմ, ոչ մեկը չի նկատում ես վիրահատված եմ, այդքան բարձր վարպետությամբ, բայց դա վերջում պետք է լինի, որովհետև
հասարակության դեմ հանցագործություն է կատարել, հասարակության դեմ մի հոգու դեմ չի արել, մեկին չի հայոյել, մեկին չի վիրավորել, Հիմա հասարակության Բժիշկ Չարչյանը ձեզանից չի նեղանա, պարոն Աբրահամյան, լսելով եթե ձեր կրծված ելույթը։ դաստիարակված լինի չի նեղանա, հրկասպիրես ինչ կիլոք մարդ է, հրտես ինչ ասեց, հետո ինչ ասեց։ Ես իրեն կյանք եմ տվել, իսկ դուք իրեն քննադատում եք փաստորեն։ Եթե մեկը լավ վարորդ է, ուրեմն շրջակայքը չդատենք, այն մեկը լավ սպեսարա չդատենք, այն մեկը դասարտուհա չդատենք, այն մեկը վիրահատում, բաուն դատենք։ Այն խելքի կրակին, այն որ ոչ տուն ունի, վարձով ապրում։ Բայց ներկայություններն են փաստում են, որ էլի խեղճուկրակներն են դարձել։ Խեղճուկրակի, չէ, դերձերը պետք է լցված լինի, գիտեք ով։ Աղբանը, ու իր այդ 40 ալի բաբաներով պետք է նստած լինեն, ու ավյոս պետք է ուտեն, որ ձիերը ուտում են։ Փաստորեն փաստացի նրանցից եւ որևէ մեկը Ամեն ինչ չի արժանավորենքով արարեցվել։ դրա համարել, այդքան երկար է տևում, օրենքովը շատ երկար է տևում, օրենքով անելը շատ դժվար է։ Լավ, այսպես բռնել բաց թողնելով ու ինչքան ժամանակ է մեզ պետք, քանի տարի, քանի դար։ Հասունացել է, պետք է հավաքի ժամանակն է։ Ջրել են, աճեցրել են, ասել լավ է, բերքը կա, մենք մոտավորապես երևի մինիմում ոնց էլի մի 10-15 միլիարդ մի տարվա մեջ կսկսենք հավաքել։ Պարոն Աբրահամյան, Այդ փողերի մեջ իմ փողներ կա։ Իմ փողներ ատել, ես դրան եմ սպասում։ ձեզանից էլ են նախկինները Ոնց լինի, ուղղակի անուղղակի ճանապարհներով թարան են լցել են, բյուջեից տարել են, ես իմ էլի չեն դերել, կրուստ բանեսնում եք, սա տարել են, կերել են։ Գոնե Հայաստանում խաղային այն մոտ։ Եթե մենք կազինոյում խաղային, մի բան էլ մեր համար լավ կրներ էլի, գոնե մի բան Հայաստանում կշրջանառվեք գումարը գոնե։ Հա, գոնե պետք չէ, իրանք ինքան վատն են, որ պետք է համբայան Գերմանացին քիչ կոտորեց մի 40-50 տարի առաջ, հիմա միացել փողերն են տանում ընդեղ տան։ Պարոն Աբրահամյան, ձեր սուր ելույթներից, հայտարարություններից հետո ձեր ասած այդ ռոբասերժական կլանի ներկայացուցիչները կամ Ռոբերտ Քոչյանը, Սերժ Սարգսյանը եւ որևէ մեկը չեն փորձել ձեզ այդ օրինակ կապի դուրս գալ եւ ասել, որ օրինակ ինչու եք իրենց քննադատում։ Ես այդ հարցին տվեք Եվ մտահոգություն։ Եվ շատ մանրամասն պատասխանում։ Նրանք այն ժամանակ էլ իմ վրա դուրս չեն եկել, եւ ախր էլ ես իրանց օպոզիցիա եղել։ Այն ժամանակ էլ ես հետները կռվել։ Ես գիտեմ, տեղյակ եմ։ Այն ժամանակ էլ եմ կռվել։ Այդ մարդիկ գիտեն, ես ենթարկող չեմ։ Ես ենթարկող չեմ։ Այսինքն հիմա առավել եւս ձեզ այդ որևէ կերպ չեն կարող։ Հիմա ես ենթարկվում եմ մեր հարգարժան պարոն Նիկոլ Փաշինյանին։ Անձնական չէ։ Հասկանալի է, որպես տնտեսվարող։ Ես տնտեսվարող, ես իմ հարկերը տալիս եմ ժամանակին, որակով եւ պահանջում եմ, որ այդ գումարը ասֆալտ անեն, այդ գումարը մանկաբարձ նպատակին ծառայեն։ Բարձրացնել, ոչ թե տանեն, էլի այնտեղով, էլի այնտեղ, գիտես արդեն։ Դե դուք վճարում եք ժամանակին, իրանք էլ ժամանակին պարգևավճարներ են ստանում, պարոն Աբրահամյան։ Հարալն է իրանք հերոսներ են, բոլորը, դուք չեք պատկերացնում։ Պարոն Աբրահամյան, հերոսները երաբլուրում ննջող մեր տղաներն են։ Իսկ Պատճառոզովեցին այդ մեր տղաները։ այսօրվա նաև իշխանությունների անպատասխանատու եկան իշխանության, հայտարարություն պետք է հայտարարելին, գրակը ծառացները հետ ենք տալի, Շուշին էլ կմնա։ Դե Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Պարոն Աբրահամյան։ Ինքն է հայտարարել, վարչապետն էր։ Բայց չէ, այդ հայտարարությունը ուրիշ է։ Բայց այդ հայտարարությունից հետո անմիջապես դրան հաջորդեցին կոնկրետ արդեն քայլեր։ Առաջ Քոչարյանն էր ասել, որ Ղարաբաղը Հայաստանն է եւ Վերջինյանը Բաքուն էլ գրաված անել, կասին, դրանք որ ասում ենք դավաճանա։ Բայց հիմա ո՞նց ենք պահելու, մինչև Բաքու գրավել են։ Մենք այդքան մարդ չունենք ինչ անել։ Դե պարոն Աբրահամյան, դուք փաստորեն աստվածացնում եք Նիկոլ Փաշինյանին։ Ձեզ գոնե շնորհակալություն հայտնել է, որ այսքան իրեն աստվածացնում եք։ Բայց այսպեսի պաշտպան չունի Նիկոլ Փաշինյանը, երկրագնդում եթե փորձենք ձեզանից բացի երկրորդը չունի պաստորեն։ Ես կարծում եմ նույնիսկ շրջապատի մարդիկ բնակելի տարածք են կառուցում։ Իմիջիայլոց ձեր շին թույլտվության հետ կապված 5 օր առաջ էլ շատ արագ ձևով 3 տարում։ Այդքան գովացիկ պաստորեն վերջում այո, եմ գովում։ Ոչ է, ինչ անեք, այդպես էր կլինի, միս առանց ոսկորի չի լինում։ Հիմա ես քաղաքապետը
մի քիչ sense է, լավ մի քիչ անեց վրա, մեր հետ մոտիկ էլ այն է, գիտես ես քաղաքապետը շատ, բան ես կոմիկում, բայց Առանց մաղարիչների լուծվեց այն խնդիրը, որը որ ինչ մաղարիչի մասնավոր, դա այն ժամանակները չի։ Բայց նախկինում հնարավոր չէր առանց մաղարիչի որևէ բացառվում էր։ Ինչ է։ Հիմա եղա, բայց Շատ բարձր էին այդ մաղարիչների չափերը։ Մենք ենք սարքում, ռեկլամ անեն։ Խնդրեմ։ Ոսկու աշխարհ բնակելի թաղամաս ենք սարքում։ Որ մարդիկ այդ թաղամասում ապրեն, հիմա ապրում են ոսկու աշխարհում ապրեն, ինչ տարբերություն։ Բայց մի հատ սարքել ենք 13 հարգանի 2 պատեզդանի լրիվ վաճառել ենք, հիմա կողքը մի քանի հատ ենք սարքում, 5 հատ սարքին։ Այնքան ձգձգեցին, մենք հիմա երրորդ ըմբի պրծածել էինք, հələ երկրորդ ենք սկսել, կամ չորրորդը։ Ձեզ որևէ մեկը չի խանգարում, դե չնայած այսքան փոխաբանում եք Նիկոլ Փաշինյանին ու մնաց թե։ Բայց ես ճիշտն եմ ասում, ես չեմ գովում։ Աստվածացնում եք, պարոն Աբրահամյան, աստվածացնում եք Նիկոլ Փաշինյանին։ Հանուն ճշմարտության պետք է ֆիքսենք։ Հանուն ճշմարտության ես մի ուրիշ բան ասեմ։ Խնդրեմ։ Ես չեմ պատկերացնում, որ պատմության մեջ հնարավոր է, որ ոչինչից ստեղծվի մի կայսրություն, օրինականության, որ թալանի երկրում միանգամից զարմանալի կա, դրա համար այնքան մարդիկ կան, ասում են, այս ծրագիրը Քոչարյանի սարքած, նա, հետո ասում են, չէ, եսի ովքեր սարքեցին, Ռուսաստանի, Ռուսաստանի կագեբի դրածոնն է, այս այնա, այմար, սրանք պատկով չեն ասնում, եթե մտներով անցներ գրագետը լեյնելի, որտեղ այս մարդիկ անգրագետ եկան իշխանության, երկիրը չէին ղեկավարում, նայում էին երկիրը, նայում էին էլի, որտեղ իշխան թալաներն եկի նայել, ղեկավարել ուրիշ բանը, ղեկավարել է գրագետ մարդու բան։ Այս իշխանության շարքերում նայողներ չկան, պարոն Աբրահամյան, շատերի անուններն է, այսպես Կարմիր Ֆերթելի պես հոլովում, որ դե շեշտում են, որ օրինակ հարց լուծողներից մեկը օրինակ Սուրեն Պապիկյանն է, ոչ պակաս ասենք հարց լուծողի Չեմ հավատում, գիտեք հարց լուծելը ուրիշ բան է, ասֆալտը որ ճանապարհով տանեն, ինչ բարձրության անեն, ոնց անեն, իր ասածով ես մարդը դիրեկտը լինի։ Չէ, նկատի ունեմ, որ եթե այն մարդիկ ովքեր մտերիմ հարաբերություններ ունեն, հեշտությամբ են կարողանում ռիսկ չեն անի, թալան անեն եւ չեն անում։ Եթե անել են, հələ չսկսած անպայման հայտնվելու են դերտում։ Ոստիկանների վարքագիծը, ոստիկանության վարքագիծը ինչպես կգնահատեք, պարոն Աբրահամյան, երբ Զարուհի Փոստանջյանին ոստիկանն ասում էր, որ ատամներդ կփշրեմ եւ կջարդեմ ատամներդ։ Իսկ դուք լսեցիք Զարուհի Փոստանջյանը ինչ էր ասում միլիցիոներին։ Դե ձերքը ոլորում էին, ֆիզիկապես ցավ էին պատճառում փաստորեն։ Ես ինչ էր ասում, բան ես կոմեկում։ Բայց խաղաղ ցույց էր իրականացնում նաեւ ըստ Զարուհի Փոստանջյանը, այո, եւ Զարուհի Փոստանջյանը, այն որ Սերժի հայտարարք արեց Եվրոպայում այդ Զարուհի Փոստանջյանի մասին է խոսքը։ Հիմա էլ դարձել է Սերժի գովերքողը, սազը առանձերը երկերով ֆռնում է Սերժի հետևից։ Դրան ինչ ասես սովորսել են այդ Զարուհի Փոստանջյանին, ոնց ուզում են այդ տիկնիկի պես խաղացնում են բանը։ Այսինքն ուզում եք ասել, որ հայրենի ոստիկաններին որևէ կերպ չեք մեղադրում ոչ օրինաչափ գործողություն։ Մեղմ են վարվել։ Ինչ անեն։ Մեղմ են վարվել։ Ասեմ ձեզ, այն որ Սյունիքում վնասվածքներ հասցնեին ջարդ ու խորթ, հա, այսպես։ Դուք հեռուստացույց նայում եք, տերում եք Ամերիկայում, Մոսկվայում, եւ զարգացած եվրոպական երկրներում, Չեմիսորը Ֆրանսիայում միտինգ էր։ Տեսեք ինչ էին անում օրգանի աշխատողները։ Դեմոկրատիա եք ուզում, խնդրեմ։ Հետո մենք ճանապարհին ենք։ Բա ինչ եք ուզում, երկրի առաջի դեպքին Սյունիքում տեսեք ինչ էին անում։ Հերենի նավթի վրա բարձրացել էին հայոյանք, սեռական բնույթի ամենալεπτի հայոյանքները, որ փողոցային խուժանները չեն տա, փողոցային խուժանները։ Այդքան բանից հետո երկրի համար առաջի ղեկավար դեպքին չեն թվում իր տարածքով անցնի։ Ու այդ մարդկանց հիմա բերել մի կեր բայց օրենքով։ Որովհետև այդ ղեկավարի օրոք սեղմվել են հայրենիքի սահմանները, այդ ղեկավարի օրոք հազարավոր զոհեր, հաշմանդամ տղաներ, Հայաստանի Հանրապետության սահմանները սեղմվել են, փոքրացել են։ Բա ինչ է եղել։ Նույնն է ինչ որ կար,
30 տարի առաջ նույնն է մինչև Մենք հիմա կարող ենք հանգիստ գնալ Կապան եւ վերադառնալ, չենք կարող, պարոն Աբրահամյան։ Հանգիստ խղճով կարող ենք հասնել Կապան, Սյունիքի մարզկենտրոն եւ անվտանգ վերադառնալ։ Ցանկացած հայ այսօր մտահոգված է, թե ինչ կլինի նրա հետ ճանապարհին այդ։ Մտահոգված է ցանկացած հայ։ Այո։ Հրաշալի է, նախ առաջինը թող ՀԴՄ-ները խփի։ Դե ՀԴՄ ճանապարհի հետ ինչ կապ ունի, պարոն Աբրահամյան, ինչ կապ ունի։ ՀԴՄ-ի գումարները շուտ հավաքվեն բյուջեին, որ այդ ճանապարհը ավելի արագ եւ շուտ հասնի։ Բայց քանի դեռ թուրքերը չէին հասել, Թշնամին չէր հասել Որոտան, Կապան, Սյունիք, մենք հանգիստ ապրում էինք, երբ չկար Փաշինյանը եւ չկար իր հրայտորաբանությունը։ Մեզ փրկեց։ Արցախը Հայաստանը եւ վերջ։ Մեր երկիրը փրկեց եւ մենք մի գիտեք ինչ Փաշինյանը այնպես մտավ պատմության մեջ, որ ոսկի տարերով են իր անունը գրելու եւ հազարավոր տարի Որ քաջագործության համար, որ քաջագործության համար։ Ամեն ինչը, որ կարողացավ նախ այդ մարդը այդքան այս թալանչիների, հանցակազմի, այս հզոր գումարների մեջ իր դուխը հայկական բառ չի, բայց ինքը դարձրեց հայկական։ Իր դուխը այնց էր, ոնց որ ասում են, այնքան շատ էր, որ չվախեցավ ոչ մի բանից ու Դե մենք այդ դուխը չենք տեսնում, երբ որ օրինակ նույն Փաշինյանի հասցեին անձնական բնույթի վիրավորանքներ են հնչեցնում, երբ նույն Փաշինյանի նրա իշխանության հասցեին ամենախայտարակ հայտարարություններն են արվում, որտեղ է այդ դուխը, պարոն Աբրահամյան, ասեք։ Փողոցային մակարդակի, ամենացածր մակարդակի մի իջացրեք, երկրի ղեկավարը պետքա չվիրավորվի, Μια փողոցայինի արտահայտությունից, որ մեկը իրան ասենք, թող ինչ շատերի, մեր հարգարժան Նիկոլ Փաշինյանը, որ մեկը իրան մերա հայոյեր, կամ մեկը եսիմ ինչա հայոյեր, կինա հայոյեր, ասեն, այդ փողոցայինի մակարդակի նա իրավունք չունի, նա երկիր է ղեկավարում, ինձ հասկանում եք ինչ եմ Շատ լավ եմ հասկանում։ Եթե Սերժա Ռոբական կլանի ժամանակ նա Փաշինյանի էշին ասել Աշկիտ վերևը ում կա, նրանք կսպանեին զուգարանում, անպայման նրանք էշին են, կզուգարանում կսպանեին